Unboxing Ipsy-ից։ Ipsy-ն կայք է, որտեղ կա ամսական բաժանորդագրություն, որտեղ գրանցվելուց հետո ամեն ամիս քո արտաքին տվյալներին համապատասխան քեզ ուղարկում են cosmetic box։ Աշխարհում կատարվող իրադարձություններից ելնելով, ինձ միանգամից ուղարկել են 2 ամսվա box, մեկը ուշացումով։ Եկեք տեսնենք, թե ինչ կա ներսում։ Ինձ ուղարկել են Lucky Chic Cosmetic բրենդի face powder։ Այն ունի այսպիսի տեսք, եկեք բացենք։ Այն contouring-ի պալետկա է, որը իր մեջ պարունակում է երկու երանգի blush, մեկ highlighter, bronzer։ Իրանք շատ թեթև պիգմենտացիա ունեն, ինձ թվում է, դեմքի վրա շատ գեղեցիկ կնստեն։ Box-ի համար վճարել եմ ընդամենը 12 900 դրամ և box-ի մեջ ներառել են Laura Mercier-ի հայտնի դիմափոշին։ Ունենք Morphe Prep and Set Mist, որը կարող եմ օգտագործել դիմահարդարման ընթացքում և իհարկե վերջում այն ֆիքսելու համար։ Օй, շատ անուշ հոտ ունի։ Just Ximena բրենդից ունենք շուրթերի մատիտ, որը բացվում է այսպես ավտոմատ ձևով։ Ունի շատ գեղեցիկ վարդագույն երանգ։ Մյուս կողմում ունենք տարածող վրձին։ Նաև ուղարկել են Dew of the Gods բրենդից աչքերի ներքևի հատվածի համար նախատեսված կրեմ, որը ունի շատ հետաքրքիր դիզայն։ Իր մեջ պարունակում է կաֆեին և ռետինոլ, որը երկար օգտագործման դեպքում պետք է որ օգնի աչքերի տակ առկա մուգ հատվածների դեմ պայքարելու համար։ Որպեսզի հոլովակը շատ երկար չլինի, երկրորդ box-ը կբացենք մաս երկուսում։